Խորհրդարանական շաբաթը մեկնարկել է ազգային ժողովի պատգամավորները այս օրերին քննարկել են մեկ տասնյակից ավելի հարցեր։ Այնինչ կատարվում է ազգային ժողովի ներսում, ներկայացնում ենք մենք պարլամենտի թիմը։ Բարև ձեզ, առաջարկում եմ առաջիկա օպերներին հետևել մեզ ու լինել տեղեկացված։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք, սահմանական օրենքի նախագծի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, ներողություն ավարտեմ, հիմա ձեզ կտամ Վարման Կարգով։ Վարման Կարգով, Վահե Ինֆիաջան, խնդրեմ, պարոն Ինֆիաջան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի քննարկման ժամանակահատվածում մեր խմբակցության պատգամավորները ունեցել են տարբեր կարծիքներ, տարբեր դիրքորոշումներ, բայց քանի որ ընդհանուր առմամբ օրենքի փոփոխությունները դրական ենք համարում, Ծաղրուկյան խմբակցությունը կքվեարկի ազատ։ Քվեարկություն։ Կոմ 70, գումարում ենք երկու ձայնը Հերմինե Նաղդալյան և Մարգարիտ Եսայան 72, դեմ 12, ձեռն պատ 10, որոշումը ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, շարունակում ենք քննարկել կառավարության կողմից ներկայացված միջհամայնքային միավորումների մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Նախագծի քննարկումը ընդհատվեց մտքերի փոխանակության փուլում։ Վարդևան Գրիգորյան, խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Հիմնական և հարակից զեկուցողները ներկայացրեցին, որ նախագիծը քննարկվել է տարածքային կառավարման, տեղական կառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության մշտական հարցերի հանձնաժողովում, հանձնաժողովը տվել է տարական կարծիք, բայց ուզում եմ իմ գործընկերներին տեղյակ պահել, որ հանձնաժողովում կար նաև հակառակ այդ տարական կարծիքին հակառակ կարծիք ունեցողներ, այդ թվում ես, Ծառուկյան Տաշինքից հանձնաժողովի մեջ ընդգրկված անդամները, և մենք դեմ ենք քվեարկել, իհարկե կոալիցիոն գործընկերների քվեարկության արդյունքում հանձնաժողովում այս նախագիծը ստացել է դրական արդյունք։ Հարգելի գործընկերներ, միջհամայնքային միավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենք ունենալը դա սահմանադրական պահանջ է, և Հայաստանի Հանրապետության կառավարության 16 թվականի մարտի որոշմամբ հավելված 5-րդ կետի համաձայն պետք է ընդունվեր մինչև 16 թվականի սեպտեմբերի առաջին 10-օրյակը։ Այնուամենայնիվ, կարծում եմ, դեռ վաղ է սույն նախագծի ընդունման մասին խոսելը։ Անհասկանալի է օրենքի նախագծի ընդունման շտաբաղականությունը և բազմակողմանիորեն քննարկելու հնարավորության ընձեռման բացակայությունը, ինչը ազգային ժողովին զրկում է հանրային կարծիքի լսման հնարավորություններից։ Հարգելի գործընկերներ, երեկ ես մեր խմբակցության տեսակետը ներկայացված նախագծի վերաբերյալ այս ամբյոնից ներկայացրեցի, կառավարության հարգարժան ներկայացուցիչ կոչեմ անում չդնել քվեարկության մի նախագիծ, որը լի է հակասություններով և որի հրատապությունը դուք այս ամբյոնից որևէ կերպ չկարողացաք բացատրել։ Նորից եմ կրկնում, ինչու, երբ մենք դեռ չենք ավարտել խոշորացման փուլերը, երբ մենք գոնե մեկ հաջողված խոշորացման պատմություն չունենք։ Դուք ինքներդ նշեցիք, որ դեռ վաղ է խոսել խոշորացման երկրորդ փուլի մասին, որովհետև դեռ առաջի փուլը չենք ավարտել, դուք բերում եք նման նախագիծ, ես համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, դուք փորձում եք հիմա էլ համայնքներում ստեղծել հանրապետական կուսակցության քաղաքական մոնոպոլիա, այսպես ասած, ձեր սիրած կայուն մեծամասնությունը տեղափոխել այլևս նաև համայնքային հարթակև։ Ընդհանրապես, ես այս երկու օրերին զանգեր եմ ստանում ձերիսկ համայնքապետերից, ովքեր չունեն բնականաբար քաղաքացիական խիզախություն հրապարակային խոսելու այդ մասին, և ովքեր ևս նշում են, որ այս նախագիծը ուղղակիորեն կործանելու է համայնքները, որոնք այս խոշորացման արդյունքում դեռևս չեն կարողանում գալ կայուն վիճակի, և ի վերջո, եթե դուք
Նշում եք, որ հանրային շահը եւ հանրային կարծիքը հաշվի առնելով, նաեւ օրենքում նշում եք, որ միջհամայնքային միավորումներ ստեղծվելու են հանրային շահը սպասարկելու համար։ Հարց եմ տալիս ձեզ, միգուցե տեղական հանրաքվեներ անեք, ի վերջո, մենք այդ գործիքը տեղական հանրաքվեներ անելու տարբեր հարցերի վերաբերյալ գրեթե չենք օգտագործել։ Մի հատ լսեք այդ համայնքների կարծիքը, ուզում են նրանք միավորվել, թե ոչ, բայց ոչ, դուք բերել եք դրան հակընդդեմ մի կետ, կամ համավոր կամ օրենքով, այսինքն եթե դուք կամավոր սկզբունքով չհամաձայնեք գնալ միավորման, ապա կբերեն այստեղ օրենքով մեծամասնությունը, մեկ կոճակ դարձած կսեղմի եւ կտահավանություն արդեն պարտադիր կերպով միջհամայնքային միավորումներ ստեղծելու։ Կոչ եմ անում խորհրդարանական մեծամասնությանը, այն մարդկանց, ովքեր ունեն մտահոգություն եւ մտահոգությունը հայտնում են միջանցքներում, որ սա կործանելու է համայնքները, ունենալ նաեւ մտահոգություն հետ միասին այդքան քաղաքացիական խիզախություն ձեր կառավարությանը ասելու, հետ տանել այս նախագիծը եւ չդնել քվեարկության, եթե դրվեց Ծառուկյան դաշինքը, բնականաբար քվեարկելու է դեմ։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Արփինե Հովանիսյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, առաջին թերսմամբ ընդունելու մասին հարցը հիմնական զեկուցող ազգային ժողովի փոխնախագահ Արփինե Հովանիսյան, ընդդեմ Տիկին Հովանիսյան։ Նախագծի հիմնական փոփոխությունների առանցքը հանգում է հետևյալին։ Այսօր վարչական դատավարության օրենսգրքի 100-րդ հոդվածը հետևյալ ձևակերպումն ունի, որ դատական նիստի լուսանկարահանումը, տեսաձայնագրումը, ինչպես նաև հեռարձակումը ռադիոյով, հեռուստատեսությամբ կամ համացանցով կատարվում են դատավարության մասնակցի միջնորդությամբ, դատարանի թույլտվությամբ։ Դատավարության մասնակցի միջնորդությամբ եզրույթը բավականին մտահոգություններ էր առաջացրել, հատկապես դատական նիստերի լուսանկարահանմամբ և տեսանկարահանմամբ զբաղվող ծրագրողների շրջանում։ Սերգեյ Բագրատյան, ընդդեմ պարոն Բագրատյան։ Շնորհակալություն։ Տիկին Հովանիսյան, գործող կարգավորումը շատ ավելի օբյեկտիվ է, քան այն, ինչ որ դուք առաջարկում եք։ Ձեր առաջարկի հիմքում դրված չի այն, ինչ որ դուք ասում եք, այլ դրված է այն հանգամանքը, որ վարչական մարմինը առավել շատ դեպքերում շատ պարզ բացատրություններով կարող է դատարանին թույլ չտալ, իր համաձայնությունը չտալ, դրանով իսկ տեսանկարանում չիրականացվի։ Այնինչ նախկին կարգավորման դեպքում հրապարակայնությունը եւ անաչառությունը առավել պաշտպանված է, որովհետեւ եթե դուք հիմնավորում եք այն պարսպաճառաբանության, որ կողմնակալություն կդիտվի տեսանկարահանումը կամ լուսանկարելը դատական նիստի, որևէ կողմնակալություն չի կարող ենթադրել, որովհետեւ այդ գործընթացը ինքը անաչառ գործընթաց է։ Հետևաբար, կարծում եմ, այս կարգավորումով դուք փորձում եք հրապարակայնության իրավունքը խախտել։ Քննարկում են կառավարության կողմից ներկայացված ճանապարհային նշանների եւ ազդանշանների մասին կոնվենցիան կիսառարկությամբ վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Հիմնական զեկուցող՝ պարոն Գագի Գրիգորյան, տրանսպորտի նախարարի առաջին տեղակալ։ Կոնվենցիայով սահմանվում է ճանապարհային նշանների, ազդանշանների եւ պատկերանշանների, ինչպես նաեւ ճանապարհային գծանշումների մասին միասնական համակարգը։ Մանրամասը նկարագրվում են ճանապարհային նշանների եւ գծանշումների ներկայացող պահանջները։ Կոնվենցիան ունի անբաժանելի մաս կազմող 9 հավելված։ Պարոն փոխնախարար, այո, Ադրբեջանը վերապահումով է միացել կոնվենցիային, ես կցանկանայի նշեք, որն է վերապահումը եւ որն է մեր առարկությունը այդ վերապահմանը, եւ պատասխանեք մեկ հարցի. որքան ժամանակը մեկ է նախարարությունը գույքագրում, որտեղ պիտի լինեն նշաններ, որովհետև երբեմն ինչ որ միտեղ գնալուց մենք հայտնվում ենք ռուսական հայտնի հեքիաթի նման, չգիտենք աջ գնանք, ձախ գնանք, թե ուղիղ գնանք, որովհետև նշաններ չկա։ Եվ մի հարց, ես ստացել եմ մի քանի նամակ, ահազանգեր, որ այնտեղ, որտեղ պիտի կատարվի շրջանցում, շրջանցման նշանը դնելուց հաշվի է առնվում, թե տվյալ տեղում իշխող կուսակցության ներկայացուցիչները ունեն բենզակալոնկաներ, խանութներ, թե ոչ, եւ այդ նպատակահարմարությունից ելնելով է շրջանցման նշանը դրվում հատկապես այդ տեղերում, որ շրջանցեն եւ կանգնեն ուղիղ այն բենզալցակայանի կամ խանութի մոտ, որը պատկանում է, այսպես ասեմ, մեղմ ձևակերպեմ, կլանի այս կամ այն ներկայացուցչին։
Ադրբեջանի Հանրապետությունը հայտարարում է, որ հնարավոր չէ երաշխավորել Հայաստանի Հանրապետության կողմից օկուպացված տարածքներում կոնվենցիայի դրույթների իրականացումը, մինչև այդ տարածքների օկուպացիայից ազատելը և այդ օկուպացիայի հետևանքների ամբողջական վերացումը։ Պարոն Գրիգորյան, խնդրում եմ հակիրճ անդրադառնալ նաև, արված է գույքագրում, թե ոչ, որտեղ բազմաթիվ տեղերում, որտեղ ակնհայտ կա նշանի դնելու, ուղեցույց նշանի դնելու անհրաժեշտություն այդտեղ չկա, եւ երկրորդ, ես կփոխանցեմ ձեզ կոնկրետ նամակ, որ թե ինչպես են շրջանցումները դրվում, հատկապես այն պատահաբար թե զուգադիպությամբ այն վայրերում, որտեղ կան կոնկրետ մարդկանց պատկանող բենզակայաններ եւ խանութներ։ Բոլոր շրջադարձերը եւ բոլոր նշանները իրականացվում են 2006 թվականի կառավարության որոշման համաձայն 26 հոկտեմբերի 16:99 այսօրվա վիճակով եղած որոշման կառավարության որոշման սահմաններում եւ ձեւերով։ Ինչ ֆինանսական խնդիրներ կա, եթե նշաններով հագեցած չեն շատ վայրերում, բայց դրա անհրաժեշտությունը կա, բյուջեյում խնդիր կա եւ դուք ձեր նախարարությունը ձեր մասով, երբ որ բյուջեի նախագիծը ներկայացնում ենք, այդ ծավալը դրել եք, որտեղ ադամ մերժվել, չի մերժվել, հստակ ասեք, հստակ։ Եվ երկրորդը, հարցի շարունակությունն իմ գործընկերոջ, դուք, քանի որ եկել եք թիվ 1 քաղաքական ամբիոնից եք խոսում, անկեղծ ձեզ ընկերաբար ասում եմ, մի խորշեք, դուք ասեք, չինովնիկը, պետական այրը կարող է իր կամայականությամբ մեկին փորձի լավություն անի եւ ուղղորդի այդ նշանը այդտեղ։ Մենք հələ վերանանք անձերից, հնարավոր է տենց մի բան, թե չէ, եթե հնարավոր է, բերեք այնպեսի կարգավորում տանք, որ դա չլինի, բայց դուք համարձակ պատասխանեք, էլ եմ ասում, ես ձեզ հորդորում եմ, թիվ 1 ամբիոնից համարձակ պատասխանեք, եթե այդ ռիսկը կա, որ չինովնիկը կարող է որոշի, նախարարը, փոխնախարարը, չգիտեմ որտեղ, ասեք, որ այո, այդպեսի հնարավորություն կա, մենք կարգավորենք ինչ որ այլ մի ձևով, որպեսզի չինովնիկի ռիսկը դուրս գա։ Ինչ վերաբերում է բյուջետային ֆինանսավորման, ապա մեր կողմից, երբ որ ներկայացվում է հայտը, ներկայացվում է նաև ճանապարհի կահավորանքի վերաբերյալ մեր առաջարկները։ Ես ասում եմ, կա նշանի տեղադրման գործիքակազմ, տեղ սուբյեկտիվ գործոն կա, թե չէ չինովնիկը ինքնուրույն կարող է այդ հարցը լուծի իօքուտ բիզնեսմենի, ասեք այո կամ ոչ, եթե ոչ, ես անպայման հետամուտ կլինեմ, տեսնեմ այդ պրոցեսը, ուսումնասիրենք, տեսնենք, եթե այդ սուբյեկտիվ ռիսկը կա, որ չինովնիկը որոշելու է ինքնուրույն եւ տեղից մեկին լավություն անի կամ չանի, ուրեմն հետամուտ լինենք այդ կարգավորումը տանք, չէ՞ որ մենք նաեւ ձեր ասելով բիզնես դուինգի շրջանակներում պետք է կարողանանք այդ ռիսկերը նաեւ հանենք, չէ՞, ասեք այո թե ոչ, կամ նկարագրեք այդ կարգավորումը, տեսնենք այդ ծի ռիսկ կա թե չկա։ Նման հնարավորություն չինովնիկը ինքը չունի, որպեսզի ինքը կարողանա օգնի կամ օժանդակի։ Պարոն Գրիգորյան, ես որքան հասկանում եմ, այս կոնվենցիան հետապնդում է նպատակ բարձրացնելու անվտանգությունը երթևեկության, այո, դրա համար կուզենայի ողջունել, բայց միևնույն ժամանակ կուզենայի ձեզ տալ հետևյալ հարցը։ Տեսեք, Հանրապետությունում ես տեսախցիկների և արագաչապերի տեղադրումը ակնհայտորեն հետապնդում է, ուրեմն մարդկանց փող կորզելու նպատակ և արդեն ամեն մի, ասեք, շքամուտքում են ուզում դնել, շքամուտքի առաջ են ուզում դնել տեսախցիկ մարդիկ, ելնելով դրանից, ինչպես նաև ճանապարհների փոքր թողունակությունից և անբարեկարգ վիճակից երբեմն պարտադրված են լինում իրենց կամքից անկախ ուրեմն կատարել խախտումներ և որոնք մեծ գումարներով տուգանվում են, այդուհանդերձ ես կոնվենցիան կբացառի այդ տարբերակը, որ ասենք սուբյեկտիվ մոտեցման պայմաններում տեսախցիկներն ու արագաչապերը կտեղադրվեն ամենտեղ և ամենուր։ Ինչ վերաբերվում է նրան, որ ինչ են կոնվենցիան ինչ կտա հնարավորություն, մեզ կտա հնարավորություն, որ մենք պարտադրաբար առաջի 4 տարիների ընթացքում փոխենք բոլոր այն ոչ ստանդարտ նշանները, որոնք կոնվենցիայով չպետք է լինեն։ Քննարկում են Կառավարության կոմիտեի ներկայացված Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքում լրացում կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը, առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցի հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության բնապահպանության հարգելի նախարար Արսպիկ Մինասյան։ Հարգելի գործընկերներ, այս փոփոխությունների փաթեթը վերաբերում է սահմանադրական այն կարգավորմանը, որ լիազորված պետական մարմինը, տվյալ դեպքում նախարարությունը, պետք է ոչ թե կառավարության որոշումներով, այլ օրենքներով ունենա լիազորություն, իրավասություն ընդունելու
անպատասխան նորմատիվ իրավական ակտ էր։ Հարցս հետևյալն է, վերջերս ես հանդիպում ունեցա ինձ դիմեցին Վայոց Զորի Եղեգիս գետի վրա գտնվող տարբեր հիդրոէլեկտրակայանների ներկայացուցիչներ, ըստ այդմ, ուրեմն պարզվում է, որ հետևյալ խնդիր է կա, նախ դեռ պետք է ուսումնասիրվի իհարկե լրացուցիչ, բայց քանի որ այս հարցն է, ես ասեմ, ուրեմն բնապահպանության նախարարությունը տալիս է այսպես կոչված ջրի թույլտվություն, հետագայում նրանք այդ ջուրը պետք է օգտագործեն, բայց պարզվում է, որ այդ համարժեք չափի ջուրը չկա, ասենք շատ ավելի քիչ, տարբեր պատճառներով, չեմ ուզում, միգուցե այդ պատճառները օբյեկտիվ բնույթ ունեն, միգուցե չունեն, հիմա ոնց է կարծում այդ լուծումը, ասենք այդ թույլտվությունը տալուց հետո, երբ որ պարզվում է, որ այն քանակը, որ նշված է այդ թույլտվությամբ, իրականում չկա, այդ բիզնեսի շահերի պաշտպանության խնդիրները ինչպես եք պատկերացնում, ասենք պետք է այնուամենայնիվ ինչ-որ փոխհատուցում լինի, թե կա օբյեկտիվ եւ այդ ջրի թույլտվության մեջ պետք է գրվի կամ միգուցե գրվում է, որ բայց կլինեն այսպիսի բնական կամ այլ պետության շահերից բխող խնդիրներ, որոնց արդյունքում դուք ձեր բիզնեսը ուրեմն կանխորոշեք, թե ինչ շահութաբերություն կունենա։ Ասոցիացիան, որը համախմբում է մի շարք փոքր հեկերի տնտեսական եւ իրավական շահերը, նաեւ դատական որոշակի գործընթացի մեջ է, մեր մոտ ուսումնասիրվում է, բայց ուզում եմ մի քանի սկզբունքային հարցադրումների մասով դուք էլ տեղյակ լինեք, որտեղ ժամանակին ընդունված սկզբունքի համաձայն կարևորվել է Սևանա լիճը եւ այն տեղափոխող Արփա-Սևան թունելի շահագործումը եւ պայմանավորված են եղել բոլոր հանգամանքները դեպի Սևան տեղափոխվող ջրային ռեսուրսներով։ Դուք ճիշտ եք նշում, իհարկե բոլորս միանշանակ կողմ ենք, որ Սևանի հետ կապված բոլոր խնդիրները գերակա համարվեն, բայց երբ որ այդ ջրամբարից ջուր է հոսում դեպի մի ուրիշ հիդրոէլեկտրակայան, որտեղ որ փաստորեն այդ գնացող ջուրը պետք է գնա թունելով դեպի Սևան, ստեղ ես ուզում ասեմ, մենք մոնիտորինգ ունենք առած, թե ասենք եթե մի բան քչացնում ենք մյուսի հաշվին, արդյունքը ոնց է լինում։ Երևի դուք հասկացաք, ես ինչ եմ ասում։ Ներկայումս էլ ուսումնասիրության փուլում ենք, ավելին ես խնդրել եմ, որպեսզի նաև մանրամասը տեղեկատվությունը ներկայացնեն նույն ասոցիացիայի ներկայացուցիչները ըստ իրենց հաշվարկի եւ մեթոդաբանության։ Մենք ունենք նաև մանրամասը տվյալներ, թե յուրաքանչյուր հեկ որքան հոսանք է ստացել, ըստ այդմ որքան ջուր է օգտագործել եւ արդյոք այն համապատասխանում է ջր օգտագործման թույլտվության ծավալներին, բայց ես ասացի այն հիմնական սկզբունքը, որով պայմանավորված ապագան պետք է կառուցվի։ Այս նախագծում շատ կարևոր հարց է շոշափում, դա է մեր երկրի էկոլոգիայի հարցը։ Նախագծի համաձայն ջրային ռեսուրսների կառավարման եւ պահպանության մարմինը պետք է հաստատի եւ մշակի ջրային ռեսուրսներ թափող կեղտաջրերի թույլատրելի սահմանային արտահոսքի հետ կապված այդ մեթոդիկան հաշվարկի, կցանկանայի հստակեցնել, թե ինչ հիմունքներով է մշակվելու այդ մեթոդիկան եւ միջազգային փորձը հաշվի է առնվելու, թե ոչ։ Այսօր էլ գործում է այդ մեթոդիկան։ Պարոն Սերգե Բաղրացյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան, ես շարունակեմ պարոն Մելքումյանի հնչեցրած հարցը, քանի որ ասոցիացիայի հետ հանդիպման ինքս ներկայ եմ եղել։ Առավելապես հուզվում էր մեր գործընկերներին, հուզում էր այն հարցը, թե երբ ջրօգտագործման թույլտվության մեջ կոնկրետ ջրաքանակ է նշված լինում, ընդունենք վարկյանում 1000 խորանարդ մետր, ջրօգտագործման թույլտվություն տվող կազմակերպությունը կամ բնապահպանության նախարարությունը ունեն պատասխանատվություն այդ ջրաքանակը ապահովելու իմաստով, թե դա ազատ տրված հնարավորություն է, եթե բնությունը թույլ կտա նման քանակի ջուր ունենալ, կարող ես օգտագործել, իսկ եթե բնությունը թույլ չտա եւ ջրաքանակը նվազ լինի, որևէ պարտավորություն չի ենթադրում։ 1. Երկրորդը դրանից բխող հաջորդ հարցը, բազմաթիվ տնտեսվարողներ, որոնք ջրօգտագործման թույլտվություն են վերցնում, հաշվարկներ են անում եւ դրա հիման վրա ստանում են լիցենզիաներ։ Գիտեք, որ այդ ուղղությամբ լիցենզիաները երկարատև են, 10 տարով, 15 տարով, 20 տարով։ Հետևաբար, խնդիրը հետևյալում էր, արդյոք մենք խնդիրը հակասություն չենք առաջացնում ջրօգտագործման թույլտվության եւ տրված լիցենզիայի տարիների հետ կապված, ժամանակի հետ կապված, եւ որը տնտեսվարողին կարող է խանգարել աշխատանքները կազմակերպելու իմաստով։ Ինչ է նշանակում տալ թույլտվություն, օրինակ 1000 լիտր վարկյան ջուր վերցնելու, դա առավելագույն ջրաքանակն է, որը պետք է համապատասխան հեկը կարողանա
օգտագործել և իր հաշվարկները կառուցում է իր իսկ կողմից նաև կատարված ուսումնասիրությունների հիման վրա և համապատասխան դիտակետերի առկայության դեպքում դիտակետերի տվյալների և բազմատարյա, այսպես երկարաժամկետ առումով ջրային հոսքերի տվյալների հիման վրա։ Տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները չեն վրիպել պարլամենտի ուշադրությունից։ Իմ գործընկեր Արամ Արարատյանը զրուցել է ազգային ժողովի պատգամավորների հետ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը որոշել է նախագահի արտերտ ընտրություն անցկացնել։ Օրենքի համաձայն ընտրությունը պետք է տեղի ունենար հոկտեմբերի 17-ին, բայց անցկացվելու է ապրիլի 11-ին։ Հարց է առաջանում. Ինչն է Ալիևին ստիպում կես տարով արագացնել ընտրությունը։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նայարա Զորաբյանը հաշվի առնում մի քանի բաղադրիչ՝ ներքաղաքական և արտաքին քաղաքական խնդիրները։ Կարևոր է Ադրբեջանի նախագահի համար միջազգային հանրությանը, որը լուրջ սանկցիաներ է պատրաստում կիրառել Ադրբեջանի հանդեպ, հաշվի առնելով Ադրբեջանում 100-ից ավել քաղբանտարկյալների առկայությունը, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը հրաժարվում է, ի դեպ միակ երկիրն է Եվրոպայի խորհրդի անդամ 47 երկրների մեջ, որ հրաժարվում է կատարել Եվրոպական դատարանի վճիրը և ազատ արձակել Իլգար Մամադովին, իսկ դա լրջագույն սանկցիաներով է հղի ընդհուպ միջև Ադրբեջանի Եվրոպայի խորհրդից վտարելը, ըստ իս Ալիևը փորձում է ընտրություն, նախագահական ընտրություն շոույով, իսկ մենք հասկանում ենք, որ թե Ադրբեջանում ինչպես են տեղի ունենում ընտրությունները, ինչի արդյունքում որևէ մեկը չի կասկածում, որ Ալիևը 90 և ավելի տոկոս ձայն կհավաքի միջազգային հանրությանը, ասել, որ ինքը լեգիտիմ նախագահ է և որպես լեգիտիմ նախագահ փորձել իր օրակարգը առաջադրել միջազգային հանրությանը։ Թուրք-ամերիկյան հարաբերությունների սերումը նույնպես Նայարա Զորաբյանի համոզման պատճառ է հանդիսացել ընտրության ժամանակից շուտ անցկացման համար։ Քրդական հարցի հետ կապված, սա ձնագնդի է, ըստ իս սա պրոցես է, որը կարող է իր անկանխատեսելի զարգացումները ունենալ, ուստի Ալիևը փորձում է օր առաջ իրեն ապահովագրել։ Նայերա Զորաբյանը չի ընդունում այն ադրբեջանագետների տեսակետը, որ իբր Ալիևը արտերտ ընտրության գնում է այն պատճառով, որ չի ցանկանում իր մրցակիցները պատրաստվելու ժամանակ ունենան։ Ես չեմ կարծում, որ Ադրբեջանում Ալիևը կարող է ունենալ մրցակից, կամ Ադրբեջանում կարող է լինել ընդդիմադիր քաղաքական ուժ կամ ընդդիմադիր լրագրող, բոլոր իրական ընդդիմադիրները այսօր ադրբեջանական և Բաքվի բանտերում են։ Ադրբեջանը Եվրոպայի խորհրդի անդամ միակ երկիրն է, որի համանդրությամբ հանված է նախագահի երկու անգամից ավելի առաջադրվելու արգելքը։ Սա նոնսենս է, ասում է Ծառուկյան խմբակցության պատգամավորը։ Ինձ համար առնվազն հասկանալի չէ, որ միջազգային հանրությունը, նույն Եվրոպայի խորհուրդը, շարունակում է իր ներսում պահել մի երկիր, որը իր խաղի կանոններով և իր սահմանադրությամբ, իր հիմնական օրենքով ոչ թե ժողովրդավար պետություն է, այլ սուլթանատ։ Ադրբեջանի նախագահի հասարակական քաղաքական հարցերով օգնական Ալի Հասանովը ընտրության օրվա տեղափոխումը բացատրել է այն հանգամանքով, որ մայիսից սկսած երկրում անցկացվելու են տեղական և միջազգային մակարդակի բազմաթիվ կարևոր միջոցառումներ, որոնց մի մասը համընկնում են ընտրության ժամկետի հետ։ Հայ պատգամավորը թերը հավատորեն է մոտենում ադրբեջանցի պաշտոնյայի մեկնաբանությանը։ Եթե երկիրը լուրջ երկիր է, ապա կարևոր միջոցառումներ երկրում պիտի լինեն միշտ, և դրա համար ընտրություն չեն տեղափոխում այս կամ այն կողմ։ Ես լուրջ չեմ համարում Հասանովի նշյալ պնդումը։ Տեսակետ կա, որ հնարավոր է իրենք արդեն փորձում են շատ ավելի կոշտացնել իրենց ռազմավարությունը և մարտավարությունը Ղարաբաղյան հարցում, և դրա համար ինքը փորձում է ժամանակից շուտ տեղափոխել ընտրությունը։ Ես կարծում եմ, սա ընդամենը իրենց հերթական հոխորտանքը կարող է լինել։ Ընտրության ժամկետի փոփոխությունը հարաբերական խմբակցության պատգամավոր Կարեն Բեկարյանի համոզմամբ ստրեսի է ենթարկել ադրբեջանի բնակիչներին։ Ալիևի որոշումը միանձնյա որոշում է, նշում է հայ պատգամավորը։ Առաջին խնդիրը ընկնում է այս սոցիալ-տնտեսական և ներքաղաքական զարգացումների դաշտ, որով փորձ է արվում պայմանական, ասենք, համեմատաբար ավելի հանգիստ ժամանակ իրականացնել ընտրությունները և արագացված ընթացակարգով։ Տեսեք, արագացվածը երկու հարցի է վերաբերում։ Առաջինը, եթե դու առաջ ես բերել ժամանակը, չկա, մնացածի համար դա սյուրպրիզային անակնկալ է։ Եվ երկրորդ, արտահերտ ընտրության ռեժիմը քարոզարշավով և ամեն ինչով, հա, ինքը նույնը չի, ինչ որ հերթականին է։ Եվ հետևաբար ստեղ այդ
էլեմենտը կա, հա, այդ արագացնելու հաշվին այդ սոցիալ-տնտեսականի, ներքաղաքականի ինչ-ինչ խոթեր հաղթահարել։ Իլհամ Ալիևը վախենում է ընտրական պրոցեսի ընթացքում արտաքին ուժերի ազդեցությունից, ասում է Կարեն Բեկարյանը։ Հիշեցնում է, որ լարված են Արևմուտքի և Ռուսաստանի հարաբերությունները, իսկ դա ազդում է նաև Բաքվի որոշումների վրա։ Շատ հետաքրքիր համակցում է տեղի ունենում Ռուսաստանի ընտրությունների հետ։ Եթե Ռուսաստանում ընտրությունները հոկտեմբերին ավարտված, անցած, ինչ որ եթե էլեմենտներ կան հետևանք կամ պոշտ թողած, լուծած, Ռուսաստանը նայելու էր Ադրբեջանի ընտրական գործընթաց և այդտեղի շահերի խնդիրներ, հիմա Ռուսաստանը զբաղված արելելու սեփական ընտրություններով։ Եվ հետևաբար սա նույնպես այդ արտաքին հնարավոր գործոնների դերը, ազդեցության հնարավորությունը նվազեցնում այս ժամկետ վերելով։ Նույնը հակառակով աշխատում է նաև Արևմուտքի համար։ Հիմա պատկերացնել, որ Արևմուտքը կոնսոլիդացված պետք է աշխատի կամ դիտարկի կամ նայի կամ մասնակցի կամ հարցեր առաջադրի Ադրբեջանի, երբ որ զուգահեռ Ռուսաստանի ընտրությունները, իհարկե հավանական չի, չէ՞։ Ավելի զբաղվածություն են գնալու այնքով։ Կարեն Բեկարյանը չի բացառում, որ որպես հետևանք Ադրբեջանի նախագահի ընտրությունը ազդեցություն կունենա Արցախի բանակցային գործընթացի վրա։ Մենք հստակ պատկերացնում ենք ու գիտենք, չէ՞, որ ընտրական ցիկլերը բանակցային գործընթացում պաուզա են դառնում։ Հիմա եթե մեր ցիկլը որոշակի պաուզա է բերում, հետևից Իրանը հոկտեմբերին որոշակի պաուզա է բերում, այսինքն պաուզան դառնում է բավականին երկար։ Այս պարագայում, երբ որ տեղի ունենում սինխրոնիզացիա, այդ պաուզայի ժամկետը կարճանում։ Բայց ես երբևէ սրա վրա չեմ հենվի, որպես հիմնական պատճառ ընտրությունների ժամկետը փոխելու, որովհետև տասնամյակների կտրվածքով երբևէ Ադրբեջանը բանակցային գործընթացում այնպիսի կառուցողականության պաշկի չի ընկել, որ ասես նման քայլ արեց, որպիսի կարողանա բանակցային գործընթացին ինչ-որ ձևով նպաստ բերի։ Արգաժան պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ, Հայաստանի Հանրապետության սահմանական օրենքի 123-րդ հոդվածի համաձայն, յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջի հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Երբ մարդիկ թթվասեր են գնում կամ մեկ այլ բան, պետք է հավատացած լինեն, որ կա ծառայություն, որ իրենց շահերը պաշտպանում է և բիզնեսը գերշահույթ ստանալու նպատակով չի խախտում այդ նորմերը։ Այս խոսքերը հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետը հունվարի 20-ի կառավարության նիստի ընթացքում, երբ ներկայացվում էր սննդամթերքի անվտանգության պետական ծառայության 2017 թվականի հաշվետվությունը։ Այդ նիստից ընդամենը 10 օր անց հետք զանգվածային լրատվության միջոցը հրապարակում է լաբորատոր փորձաքննության արդյունքներ, որտեղ ներկայացված են Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության շուկայում լայն տարածում ունեցող 10 արտադրողի թթվասեր, և որոնցից միայն 3-ն են համապատասխանել սահմանված նորմերին։ Մնացած 7-ում հայտնաբերվել են աղիքային ցուպիկ, հակաբիոտիկ, բուսական յուղ և խմորասնկերի բարձր քանակ։ Ուստի հարցը սուղում եմ գյուղատնտեսության նախարարությանը։ Պարոն Առաքելյան, այդ ինչպես է պատահում, որ կացնամթերքի ոլորտում սննդի անվտանգության նորմերի խախտում հայտնաբերում է ոչ թե սննդի անվտանգության պետական ծառայությունը, այլ զանգվածային լրատվամիջոցը։ Եվ արդյոք չեք գտնում, որ մեղմ ասած պետական ծառայությունը իր տեղում չէ և կառավարությունը գոնե այս դեպքից հետո լրջորեն պետքա վերանայի այդ կառույցի գոյության անհրաժեշտությունը։ Խնդրում եմ ձեր պատասխանը հնչեցնելիս չմոռանանք, որ խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու առողջությանը։ Սա առաջի դեպքը չի, երբ որ մամուլը հայտնաբերում է թերություններ սննդի որակի խանութից ձեռբերելու ժամանակ։ Որևէ քայլ արվել է հատկապես սահմանամերձ գյուղերում ներդրումներ ապահովելու գյուղմթերքների արտադրության և դրանց վերամշակման գործարաններ հիմնելու ուղղությամբ, հաշվի առնելով այն իրողությունը, որ արդեն 2 տարի է, ինչ սահմանամերձ բնակավայրերը ունեն ազատ գոտու կարգավիճակ։ Կառավարությունը սահմանամերձ բնակավայրերի նկատմամբ ունի իր հստակ ծրագրերը, որոնք իրականացման փուլում են բուն։ Հարցս վերաբերում է ամբողջությամբ կառավարությանը, բայց կավարտեմ նեղ մի ոլորտով։ Կառավարության հարգարժան գործընկերներ, ձեր կազմում
եղել են մարդիկ, որոնք նախաամանորյա շրջանից, խոսքը վերաբերում է 18 թվականի, ուրեմն նոր տարվա ժամանակահատվածին, Սուրբ Ծննդյան տոները ներառյալ, գրեթե մինչև հունվար ամսվա վերջ, չեն վարակվել և ծանր չեն հիվանդացել որևէ ադենովիրուսային կամ ռինովիրուսային վարակով։ Ի հավելումն հարցադրմանը պարզաբանում մտցնեմ, որ օրինակ պատգամավորյած բազմության, եթե ոչ 90, ապա 80% առնվազն տարավ ծանր կերպով, տարավ այդ անհայտ ծագումնաբանությունն ունեցող ու սարսափելի տարածում գտած հիվանդությունը։ Մեր ազգաբնակչության ահռելի հատվածներ, շատ մեծ թվով մարդիկ տարան այդ հիվանդությունները։ Փոքրից մեծ, անկախ սոցիալական կարգավիճակից, կացութաձևից, հնարավորություններից, զբաղմունքի տեսակից, աշխատանքից և այլնից։ Եթե չեմ սխալվում, մինչև հունվարի առաջին կես շուրջ 700 երեխա մանկահասակ հոսպիտալացվել էր, որոնց 90%-ը մինչև 4 տարեկան ուրեմն տարիքի։ Ինչ է արվել նրա համար, որպիսի արդեն քանիցս կրկնված այս իրավիճակը չշարունակվի, ինչ է արվում նրա համար, որպիսի հերթական անգամ ժողովրդի մեջ բանահյուսություն դառնած, դե էլի էս վիրուսները խեղդում են արտահայտությունը, չդառնա առօրեական տարածում գտնող արտահայտություն։ Կանխարգելում, տեղեկատվություն, ինչ միջոցներ են ձեռնարկում, վերջապես բուժում։ Կառավարության հատկացրած գումարներից և առողջապահության նախարարության բյուջեից հատկացված գումարներով ձեռք է բերել մոտ 40-38-40 հազար դոզա պատվաստանյութ։ Եթե ես լինեի միջնադարի հայտնի մեկնիչ Հովանես Ոսկեբերյանի ժամանակակիցը, ես կխնդրեի, որ ինքը մեկնաբանի այսօր առողջապահության նախարարի մի արտահայտություն, մասնավորապես ծխելու համար տուգանքը, եթե էժանացնենք, առևտրի կհանգեցնի, եթե թանգացնենք, ծխելը կվերացնի, բայց քանի որ ես հիմա ապրում եմ 2018 թվականին, հիմա ես ստիպված չունեմ այդ հնարավորությունը, հարցս ուղում եմ կառավարությանը։ Ընդամենը 24 ժամ առաջ կառավարության հարգարժան ներկայացուցիչ պարոն Հարությունյանի կողմից այսպիսի կարծիքի արտահայտվել, որ կառավարության դռն բաց նիստերը դրանք հակաժողովրդավարական են։ Հիմա հարց. Այդ դեպքում հարգարժան պարոն վարչապետ, ինչ միջոց եք ձեռնարկել կամ մտադիր ձեռնարկել 10 տարի այդ կառավարության իրավաբանական կողմը սպասարկած մասնագետներին, ովքեր փաստորեն տուրք են տվել հակաժողովրդավարական ուստի նաև հակասահմանադրական իրավակարգավորումներին, նրանց պատասխանատվության ենթարկել ուղղությամբ, և առհասարակ ինչպես է ձեր զգացողությունը, որովհետև դուք էլ փաստորեն մեկ տարուց ավելի ղեկավարում եք այդ հակաժողովրդավարական և հակասահմանադրական գործընթացը։ Սխալներ միշտ էլ լինում են, և սխալները հենց նրա համար են, որ ուղղվեն։ Ահա այսպիսին էր խորհրդարանի այսօրվա աշխատանքները։ Ձեզ համար խորհրդարանում տեղի ունեցող իրադարձությունների ամենահետաքրքիր դրվագները առանձնացրեց Գրիգոր Գևորգյանը։ Առաջարկում եմ հետևել մեզ վաղը նույն ժամին, նույն տեղում, եթերում Պարլամենտներ։